Ես եմ դուռը, Հիսուսը ասում է։ Եթե մեկը իմ միջով ներս մտնի, կփրկվի, կմտնի, կելնի եւ արոտ կգտնի։ Հիսուսը ասում է, վերջին ժամանակները Նոյի ժամանակների պես կլինի։ Նոյը երբ որ մտավ տապանը եւ դուրս եկավ, գրածա դուրս եկավ եւ կյանք գտավ։ Հիսուսը հիմա շատ նման է այդ տապանին։ 2000 տարի առաջ ինքը եկավ այս աշխարհ եւ մինչեւ հիմա ստեղ է, մինչեւ աշխարհի վերջը։ Հիսուսը հիշում եք ինչ ասեց։ Ասեց՝ մինչեւ աշխարհի վերջը ես ստեղ եմ, ձեր հետ եմ լինելու։ Այսինքն ինքը մեր փրկության տապանն է, ինքը դուռն է, որտեղ մենք մտնում ենք։ Բոլորին Հիսուսը կներկայացնի Հորը, ասում է՝ ես ոչ մեկին չեմ կորցնի, Հայր, այն ում որ դու ինձ կտաս։ Բայց մեր կամքի մեջ էլ է, մնանք Հիսուսի մեջ, թե չէ։ Ապրենք Հիսուսի մեջ, թե տապանի դուռը ասենք, բացի, մենք դուրս ենք գալիս։ Գիտեք, այսօր շատ մարդիկ դուրս են գալիս։ Հիմա ոնց անենք, որ մենք մեր փրկությունը չկորցնենք, որ համոզված լինենք, մենք տապանի մեջ ենք ու դուրս չենք գալու։ Միակ տարբերակը սերն է։ Հիսուսին ու սիրենք մեր մերձավորին հենց ոնց որ մենք մեզ ենք սիրում։ Շատ նման է այդ։